վերաբերյալ էլ ոչ մի տվյալ չկար։ Ես մի առիթով դա ասել եմ, հիմա պատկերացրեք, մենք ձեզանից որևէ մեկի հետ առանձին զանգեմ, հեռախոսակապով զրուցենք ու պատմենք, թե քաղաքացիական պայմանագրից ինչ-որ մի ներկայացուցիչ, ինչ-որ մի գործողություն է անում։ Կասեք հավանականությունը որքան է, որ այդ անձին դրա համար հերիք չի մեղադրանք կառաջադրեն, մի հատ է կալանքի հարց կբարձրացնեն։ 0 է, չէ՞, բայց այ Ղազենյան Դավիթի դեպքում ճիշտ ակառակը։ Իսկ անդամների հետ կապված ինչ որոշում Ինչպես։ Կապված թե ինչ մյուսն այդտեղ ասում է Եկեք նույն վարժությունը իրար հետ քիչ հետո անենք, էլի։ Մի հատ այտենց քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչի վերաբերյալ անենք։ Ինչի օրինակ ստացվում է Ղազենյան Դավիթին կյանքում որևէ կերպ չճանաչած մարդը կարա տենց խոսակցություն ունենա ու դա դառնա հերիք չի մեղադրանքի հիմք, որտեվ իդեպ ես չեմ ասում, ես ասում եմ քրեական վարույթ կարող են նախաձեռնել, կարող են եղանակի վատ լինելու առթիվ էլ քրեական վարույթ նախաձեռնեն, որտեվ պայմանականորեն մեկը միջամտել է եղանակին, բայց հարցը նրանում է, որ դու արդեն մեղադրանք ես առաջադրում, դրա ապացուցման շեմը պետք է լինի բարձր, երբ կալանքի միջնորդություն ես ներկայացնում, դրա շեմը պետք է լինի էլ ավելի բարձր։ Մենք խոսում ենք 0 հիմնավորման մասին, բայց այդ բոլոր այդ շեմերի հաղթահարման մասին։ Բայց կրկին ԿՀ-ի մասին ենք խոսում, այն նույն ԿՀ-ի, որը օրենսգրքով ուղիղ գրված վերաքվեարկության պարտականությունը չի կատարում։ Իդեպ ես նկատել եմ նաև, որ շատ հստակ գնահատականներ նույնիսկ կանխատեսելի աղբյուրներից են գալիս ԿՀ գործունեության վերաբերյալ։ Հետևաբար կարծում եմ այս կառույցին պետք է պարզապես անտեսել։ Մյուս տեխնացուների վերաբերյալ։ Մյուս տեխնացուի, եկեք այսպես ընդգծեմ, Աշոտ Եղիազարյանի վերաբերյալ այն հետաձգվեց կլինի երեկոյան, այդտեղ էլ որոշ տարօրինակ հանգամանքներ կային, իրադարձություններ կային, օրինակ ես տեղեկացա ուղղակի, որ փաստաբանին թույլ չէին տալիս քրեական վարույթի շրջանակներում ներկայացված այս միջնորդությանը կից նյութերին ծանոթանալ։ Ասում էին չեք կարող ծանոթանալ։ Չիմացանք։ Պարոն Վարդևանյան, ոնց որ Սերոքսը չէր։ Թեև ուղիղ չի առնչվում այս գործին, բայց համատեքստին է առնչվում, այսօր կառավարությունը հաղորդագրություն է տարածել Ստոկհոլմի արբիտրաժային տրիբունալի որոշման վերաբերյալ հունիսի 16-ի, ասել է, որ Հայաստանի միջնորդությունը արբիտրաժային գործով բավարարվել է վարույթի երկատման մասով։ Ինչ տեղեկություն ունեք, ինչի մասին է խոսքը։ Առաջին անգամ եմ լսում, ես կարծեցի ուղղակի հերթական անգամ հայտարարում են, որ Ստոկհոլմի արբիտրաժի որոշումը օրինակ չեն կատարում։ Միգուցե վերստին դա են ուզում արձանագրել, դա էլ գիտենք։ Դրա բացասական հետևանքներն էլ ի վերջո վաղ թե ուշ տեսնելու ենք, ցավով եմ դա ասում։ Երևի թե այսքան է։ Այդ վարույթով մեկը հարձակվել է։ Անկեղծորեն որքանով որ պատկերացնեմ, դա անհնար է, որ չլինեն հարցաքննված անձինք։ Դրա շրջանակներում կան նաև ինտենսիվ խափանման միջոց կիրառված անձինք, բայց ոչ կալանքի տեսքով, կարծես մեկ անձի նկատմամբ միգուցե, բայց մնացյալ հանգամանքները եկեք շատ չբացահայտեմ, ուղղակի եւս մեկ անգամ արձանագրեմ, որ Ղազենյան Դավիթի վերաբերյալ որևէ տվյալ չկա։ Պատրաստվում է իրավապահ մարմինները պատրաստվում են դիմել դատարան։ Ես համոզված եմ, որ հենց այս պահին էլ հիմա Ղազենյան Դավիթին երևի ձերբակալելու որոշում պետք է կայացվելուց լինի, կալանքի ներկայացնելու նպատակով մի գաղտնիք էլ բացահայտեմ, Ղազենյան Դավիթը դուրս էր եկել կենտրոնական ընտրական անձնաժողովի նիստի ընթացքում հենց դիրքորոշումը շատ հստակ ներկայացրել, իդեպ ձեր հարցերի վերաբերյալ դուք կխնդրեմ հնարավորության դեպքում միանայիք մեր դիրքորոշմանը, որ դռնբացության կարգով քննվեր այս նիստը։ Մենք քանիցս դա խնդրեցինք։ Ախր ճիշտ հասկացեք, իրենք էլ են մարդ ԿՀ անդամները եւ իրենք էլ են գիտակցում իրենց կողմից իրավաբանության ոչնչացումը, հնարավոր է հենց դրա համար էլ իրենց ավելի հարմար են զգում դռն փակության կարգով։ Ես ասեմ մեր կարծիքը այս դռն փակության կարգով քննությունը վարչարարության եւ վարչական վարույթի հիմունքների մասին օրենքի դրամաբանությամբ պետք է առաջնային նշանակություն տար հենց անձին, որտեղ հենց ինքը Դավիթը Ղազենյան եկավ եւ ներկայացրեց դիրքորոշում, որ ցանկանում է այն քննվի դռնբաց։ Այդ պարագայում ինչ շահ է հետապնդվում դռնփակության կարգով։ Դուք կարծում եք մեզ թույլ կտային, պարոն Վարդևանյան, Ինչպես։ Դուք կարծում եք մեզ թույլ կտային, որ մենք մասնակցենք, հա։ Եթե դռնբացության կարգով, որովհետև ես հասկանում եմ, որ ձեր հարցադրումների մեջ որոշակի տարակուսանքի տարեր կային կամ առնվազն որոշակի փորձ վստահության կանխավարկածով դիտարկել իրավաբանների գործունեությունը, բայց վստահ եղեք իրավաբանություն չկա, ցավով եմ ասում։ Առանց տարակուսանքի երկու հարց։ Նախ ԿՀ բոլոր անդամներն են միաբերան նույն որոշումները